Kırgızistan'ın iravicakı şarunakum e menallar vat. Voç paştunakan tıvyalnerov zoheri tiva hasnume 2000-i. Paştpanutyan nakhkin nakharar Vagharsha Kharutyunyane gtnume vor yete iravicakı tejana, chi batsarvum hapkan tam yerkerneri ghekavarnere voroshen ajaktsel Kırgızistanin. Yete du ugharkum es zorker Afganistan, Irak yev ayl petutyunner, ortev du liarjek antam ches, asink te NATO-i. Banutyun oshume vor aystegh nuynzev du pti ugharkes. Այսպիսի նախադեպ եղել է 1999 թվականին Կրկին Ղրղստանը աջակցություն է խնդրել ՀԱՊԿ-ից։ Գնահատելու վիրավիճակը խորտակցելով նաև Հայաստանում, ես ուղարկեցի ռազմատեխնիկական աջակցություն։ Նոր ժամանակներ կուսակցության նախագահ Արամ Կարապետյանը վստահ է, որ հայկական զորախումբ կգնա, բայց այս գործի համար լավագույնը կլինեին ղազախները։ Կարիմովի հետ Նազարբայևի հարաբերությունը շատ վատն են, դա համար ինքը չի ուզում դրա մեջ մտնել։ Ուզեն թե չուզեն, ուրեմն ուրիշներին պիտի փորձեն։ Իդեպ Կարապետյանը ղրղզական դեպքերի նմանությամբ իրադարձությունների զարգացում Հայաստանում բացառում է էթնիկ միատարության պատճառով։ Այնտեղ կային ուզբեկներ, ուզբեկների վրա քշեցին։ Եմ ինձ մոտ ուզբեկ չկա, բայց տնտեսական վիճակն այնպիսին է, որ Հայաստանում դժվար կլինի կանգնեցնել, եթե սկսվի ժողովրդի։